վարչապետը խնդիր է դրել պետական եկամուտների կոմիտեի առջև իրականացնել իր գործառույթը ամբողջ ծավալով եւ ապահովել այն պլանային ցուցանիշները, որոնք դրված են կառավարության կողմից։ Այսքան բան, ամեն գնով բան, դրանք լիրիկական շեղումներից են, շեղումների դաշտ են տանում մեզ։ Այդպիսի հանձնարարություն չեմ ստացել, որ ամեն գնով հանձնարարությունը այնպիսին է, որ օրենքի շրջանակներում վարչարարության ամբողջ գործիքակազմի ծավալով կիրառման արդյունքում պետք է ապահովել հարկային եկամուտները եւ հիմնականում շեշտը պետք է դնել ստվերի հաշվին եկամուտներ կատարելուն։ Այո, այդպեսի հանրահայական ստացել ենք։ Տնտեսվարողները հասկացել են, որ արդեն այլ պայմաններում պետք է աշխատեն։ Տնտեսվարողները ասեմ, որ շատ adekvat իրենք, այսպես ասեմ, շատ դեպքերում նույնիսկ պետության միջամտության կարիքը չի զգացում, որովհետև կան նաև շատ օրինապահարկ վճարումներ, որոնք իրենք իրենց բանը, հարկային պարտավորությունները կատարում են ամբողջ ծավալով։